Gyurgyan Cascat, tsankatsats hamematutsum mer oktin e. Hagel gortsunkerner. Լավ, ժողով ջան, ես բալադան չի ավարտեք, յա։ Դուս եկեք, խնդրեմ։ Առաջարկում եք քվեարկել չզեկուցվող հարցերի ընդունման համար, հարգելի գործընկերներ, քվեարկություն։ Ավինյան, վերջի համար նորից կրկնենք, էլի չեն հասկացա։ Առաջարկում եք քվեարկել չզեկուցվող հարցերի համար, ովքեր են կողմ, ովքեր են դեմ, ովքեր են ձեռնպա։ Չզեկուցվող հարցերի համար ի՞նչ, որ դառնա ձեզ։ Ընդունվեն, ոչ։ Ժողովուրդը, որ լսեք, կիմանաք, որ լսեք, որ ընթացքում չխոսակ, բոլորդ իրար են չխոսակ, ինձ չընդհատեք, կլսեք, կիմանաք, ասեմ ինչ տեղի ունեցավ, հարգելի գործընկերներ։ Չպիտի լինի զեկուցվող հարց։ Չէ, մի րոպե, դա ձեր ասելով չի։ Դա ձեր ասելով ու ձեր ուզելով չի, հարգելի գործընկերներ։ Ուրեմն տեղի ունեցավ հետևյալը. Երկրորդ հարցը դարձավ զեկուցվող, քվեարկությամբ։ Օրակարգը հաստատվեց, հիմա քվեարկում ենք չզեկուցվող հարցերի համար, ու հիմա հաստատվեցին են չզեկուցվող հարցերը, որից հանել էինք 6 հարց, որոնք որ ստացել էին բացակայ եզրակացություն, և ջրային կառույցների մասին հարցը դարձել էր զեկուցվող, այսքանը։ Այժմ քննարկում ենք 24 թվականի մարտի 12-ի հերթական նիստի զեկուցվող հարցերը։ 19-րդ հարց, Երևանի զարգացման 23 ժողովուրդ ջան, խնդրում եմ էլի, անտեր ամեն ինչը չափումի ու սահման։ Երևանի զարգացման 23 թվականի ծրագրի իրականացման հաշվետվության մասին գլխադասային ֆինանսավարկային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը տվել է դրական։ Լավ, միակ ֆրակցիայի ղեկավարը ինչը չեք հասկացել, ինչ որ մեկ ինչ որ բան չի հասկացել, նորից կկրկնեմ։ Չէ, մարդկանոր չի հասկացել ինչ որ բան, ինչն է ոթում մնացել, ինչը չեք հասկացել, ֆրակցիայի ղեկավարները կարան ասեն, ինչը չեք հասկացել, բացատրեմ, ժողովուրդ ջան։ Բանա Ավինյան, ես ինչ քվեարկություն այմակ… Սա հիմա, ասեմ ինչ տեղի ունեցավ նորից, ժողովուրդ ջան, տեղի ունեցավ հետևյալը, մենք քննարկեցինք օրակարգը, մենք հաստատեցինք օրակարգը, մենք քննարկեցինք չզեկուցվող հարցերը, մենք հաստատեցինք չզեկուցվող հարցերը, մենք հիմա քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարգելի հարցերը։ Հենց նոր, հենց նոր, երբ որ դուք չեք քվեարկի, երբ որ ես ասում եմ քվեարկություն, տիկին Աբգարյան, ժողովուրդ ջան, ուզում ա սեղանին խփեք, ինչ ուզում եք արեք, սա ձեր իրավունքն է, ուզում եք բոյկոտեք, այդ գործում էլ եք լավ, բայց գիտեք դրա հետևանքը ինչ ա լինում, և ասեմ նաև անկարգապահ լինելու հետևանքն էլ կա, մեր կանոնակարգով նախատեսված հարգելի ավականու անդամներ։ Երևանի զարգացման 23 թվականի ծրագրի իրականացման հաշվետվության մասին գլխադասային ֆինանսավարկային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Երևանի քաղաքապետի զեկուցող Երևանի քաղաքապետի տեղակալ Լևոն Հովանիսը։ Մինչև 10 րոպե, պարոն Հովանիսը։ Չզեկուցող հարցերի մասով հաստատում չի եղել։ Այս 31-ը ի՞նչ տիվա։ Մեր մոտ չի հայտնվել քվեարկելու Լավ, ժողովուրդ ջան, հանգիստ, ով ասում, տեխնիկական խնդիր ա եղել, տիկին Աբգարը։ Բերին մոտ եղել։ Բայց մի րոպե, եթե ես ստացվում ա մեր ֆրակցիայից ինչ-որ մեկը ասեց, որ խնդիր ա եղել, մը փաստացի այդ խնդիր կարա շտկվի, որովհետև ես քվեարկությունը տեղի ա ունեցել, այսինքն սա քվեարկությունը, որը որ տեղի ա ունեցել, սրանով հաստատել ենք չզեկուցվող բոլոր հարցերը, արդեն ասեցի ինչ տրամաբանությամբ, ինչն ա դուրս եկել, ինչն ա դարձել զեկուցվող, հիմա անվերջանալի ձեր հասկանալ չհասկանալու պատճառով չենք կարող հետ գնանք։ Բայց չի՞ արդյունքը
Ժորժը ոչ մի խնդիր չի եղել, իրականում ոչ մի խնդիր չի եղել. Ժորժը, բայց իրոք էլի չեմ հասկանում, ձեր խնդիրն ինչու՞ նա Տիկին Աբգարյան։ Ձեր քաղաքական ուժի ներկայացուցիչը ասում է, խի քեզ պարզ չի, որ ընդունվելու է, այլ ինչի նորից դնենք քվեարկության։ Դե որ եթե ձեզ պարզ է, որ ավելի ճիշտ է, եկեք ընդդիմությունը վեր գնաթում։ Չէ, Տիկին Աբգարյան, դուք եթե դուք որդ է գրել եք, դուք երկու ֆրակցիաներով որդ է գրել եք, ասենք ամենահանկարծողական հնարավոր մոտեցումը, իսկ ով ասի, որ ձեր այդ առհասարակ պետք է հաշվի նստենք, եթե ձեր մոտեցումները այսպիսին են, կներեք էլի, եթե մոտավորապես ես է ձեր մոտեցումները բոլոր հարցերի վերաբերյալ, մենք ընթացակարգով բոլորս իրար հետ շարժվելու ենք, ապակառուցողական այս միտինգի չեք էլի, Ժորժ, հա Երևանի ավականուն իսկն է, եւ խնդրում եմ անընդհատ այս բանի մեջ մեզ մի վերադարձրեք, որովհետեւ իմ ներվերը բետոնից են, ինձ հունից չեք կարողանալու հանեք, մեզ հունից չեք կարողանալու հանեք։ Շնորհակալություն, վերջ։ Պարոն Հովհաննիսյան, վերջ, վերջ, մատ միկրոֆոնները մի ստիպեք անջատեմ ու զգուշացումներ սկսեմ բաժանել։ Տիկին Աբգարյան, պետք չի, որ աշխատի, որովհետև դուք հիմա խոսքի իրավունք չունեք, որովհետև հիմա դուք խոսքի իրավունք չունեք։ Պարոն Հովհաննիսյան, խնդրեմ։